Մենք վերադարձանք եւ ես ներկայացնեմ մեր այսօրվա առաջին թեման դեկտեմբերի 20-ից Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում բևեռային ճեպընթաց ներկայացումով եւս մեկ անգամ կհաստատեմ, որ Սուրբ Ծննդյան հրաշքներ իրականանում են հատկապես եթե դուք դրանց հավատում եք։ Իսկ թե ինչպես, ինչ միջոցներով են դրանք իրականում, մեզ կօգնեն բացահայտել դերասաններ Արման Սիմիկյանը, Անգելինա Անտարյանն ու Հասմիկ Գևորգյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Լույս առավոտի հարգելի արտիստներ, ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ դուք։ Հրաշալի շնորհակալություն։ Եկեք խոսենք բուն ներկայացման մասին։ Առավել եւս ոգևորող է, որ դուք հիմնականում շփվելու եք փոքրիկների հետ, իհարկե նրանց ուղեկցող մեծահասակներ էլ կան, բայց առաջին արձագանքն ու շնորհակալ դեմքերը լինելու են փոքրիկները, երեխաները։ Այո։ Առհասարակ ներկայացումը արվում է հենց փոքրիկների համար, բայց մեծերին էլ սիրով սպասում են։ Մենք էլ ենք հավատում քյատներին, որ ասում չենք Եվ ասեմ հավատում։ դա շատ պարտավորեցնող է, որ առաջին ոգևորող ու շնորհակալ դեմքերը լինելու են երեխաները, որովհետև ամեն դեպքում ամենա կապրիզնի հանդիսատեսը դեռ փոքր երեխաներն են, եթե դու իրանց հավատացրիր, ուրեմն ստացվել է ամեն բան։ Փորձ ինչ է ցույց տալիս։ Առաջին անգամ եք մանկական ներկայացում խաղում, թե սա հերթականն է, կխնդրեմ պատմեք։ Չէ, հերթականն է, բայց ոչ այդքան հերթական, որովհետև նման մասշտաբի երաժշտական այսպես ամանորյա մեծ ներկայացում դեռևս ես որպես դերասան չէի ունեցել, իմ առաջի այդպես մեծ ներկայացումն է, որտեղ ներկայացումը երաժշտական է, նաև երգելու ենք, պարելու ենք։ Նաև աղջիկները պատմեն իրենց փորձառնության մասին։ Ինձ մոտ նույնպես հերթականն է, ինչպես նաև Հասմիկի մոտ, եւ ուրախալին այն է մանկական ներկայացման հետ կապված, որ կարծում եմ ամենաարդար եւ ճիշտ դատող հանդիսատեսը դա հենց երեխաներն են։ Մեր ներկայացումը երաժշտական, ինչպես Արմանը ասեց, հեքիաթային ու պիտի ասեմ, որ հենց մեծերին էլ ստիպում է, որ հավատաս հրաշքին ու հավատաս, որ ամեն դեպքում այն ամենապուճուր խորքում մեր, այն պուճուրիկ երեխան, որ նստած է, ինքը պիտի հավատա ու չպիտի երբեք կորցնի այն հրաշքի սպասումը, որ մենք պուճուր ժամանակ միշտ հավատացել ենք, որ ձմեռ պապիկ կա, որ հավատանք Սուրբ Ծննդին, որ հրաշքներ լինում են, ու այս ներկայացումը հենց դրա մասին է ու ստիպում է մեզ նույնիսկ փորձերի ժամանակ, որ մեկ-մեկ զգում ենք, որ տարվել ենք այդ երաժշտության մեջ, այդ ներկայացման մտել ենք ու չենք ուզում դուրս գալ, որովհետև այնքան սիրուն է, այնքան երաժշտական, այնքան հեքիաթային է, որ չենք ուզում վերջանա այդ փորձային process-ը, էլ չասեմ, որ ներկայացումները սկսեն вообще առանց ստոպի, բան ավելի հետաքրքիր ու ավելի լավ լինեն։ Հերոսները այս անգամվա կերպարները, Ում եք մարմնավորումի վերջը։ Մենք մարմնավորում ենք երեխաներին, Էմմա, Թոմ, Ջուլի։ մի փոքրիկ հատված կարող եք իմպրովիզ տեսքով, թե ոչ։ Շատ ճանաչենք։ Այս անակնկալ մնա։ Որովհետև մեր համար նաև երաժշտությունը պետք է, դրա համար պետք է ամեն Երաժշտություն։ մեր ընկերները Ում է անձամբ գնացեք, տեսեք, ինչ է սպասում, առավել եւս հաճելի է, որ հենց ամսի 2-ից կարծեք, թե հունվարի 2-ից վերսկսվում են, որովհետև ծնողները այդ ժամանակ են արձակուրդում, ամեն դեպքում մենակ չեն երեխաները գնալու։ Ես գոնե անասելի ուրախացա, որ ամսի 2-ից արդեն հնարավորություն ունենք դիտելու այդ ներկայացումները մանկական ու միայն սեղանների շուրջ չի ամանորը անցնելու, այլ մշակութային, այսպես հագեցած հեքիաթային նաև։ Այո։ Իհարկե։ Իհարկե։ Ներկայացման մասին մի քիչ խոսենք ռեժիսորի Վարգածի հեղինակն է հեղինակ եւ բեմադրող Սամսոն Մովսիսյան, խորեոգրաֆ Քրիստինա Ավակիմյան, բեմանկարիչ Կարակին Եվանգուլյան եւ զգեստների նկարիչ Կարինե Բաբայան։ Պիտի ասենք, որ շատ պրոֆեսիոնալ թիմ է աշխատել, միշտ են աշխատում, բայց այս անգամ մի քիչ ավելի ուրիշ ձև է։ Ու մենք էլ բնականաբար ավելի լուրջ ենք մոտենում, որովհետեւ թե ճարներս ինչ Մի փոքր բացելով փակագծերը, տեսեք, ամանորյա ներկայացումների, առհասարակ ամանորյա պիեսների 80-ից 90% դեպքերում միշտ կա ինչ-որ մի չար կերպար, որը գողանում է կամ ձմեռ պապիկին, կամ գնացքը, կամ նվերները, բայց ինչով է առանձնանում բևեռային ճեպընթաց հեքիաթը նաև Ամեն ինչ է գողանում։ Չէ, ոչ թե ամեն ինչ է գողանում, այստեղ չկա ակնհայտ բացասական կերպար։ Բայց այնպես է կառուցված ներկայացումը, բեմադրությունը եւ պիեսը, որ դու անկախ քեզնից լարված հետևում ես ամբողջ ընթացքին։ Չկա ինչ-որ տենց հստակ ոչ մեկ չի գողացել ամանորը, բայց դու շատ լարված ես ու ամենակարևոր բանը, ինչը կա այս ներկայացման մեջ, դա այնա, որ ինձ թվում է մենք բոլորս էլ ինչ-որ ժամանակ եղել է, որ
սպասել ենք ու որ տեսնենք, եթե իրոք գա ձմեռ պապիկի սահնակը, մենք բոլորս էլ կհավատանք նրա գոյությանը, որովհետև ի վերջո բոլորս էլ ուզում ենք հավատանք այդ հրաշքին ու այս ներկայացումը շատ մեծ հրաշքի մասին է, որը թաքնված է այս թվում բոլորի մեջ, այդ հրաշքը բոլորի սրտերում կա, այդ մեծ լուսավոր ու գունավոր հրաշքի մասին է այս հեքիաթը ու սիրով սպասում ենք ձեզ նաև։ Ես երեխաներ չունեմ, Քրիստոս գա։ Դու կարող եք Ծնող ունեցող բալիկ երեխա է, կապ չունի տարիքը, եթե կամ մեր ծնողները մենք մեզ միշտ երեխա ենք զգում, այնպես որ դու երեխա Ես էլ իմ մոր երեխան եմ։ Այո, հենց այդպես էլ կասեմ, ես էլ իմ ծնողները երեխան եմ ու կգաս։ Այո։ Այսպեսի մի հարց բոլոր դերասանները թատրոնի միշտ նշում են, որ իրենց համար շատ կարևոր է, որ օրինակ հանդիսատեսի մոտ լինի լռություն, հեռախոսները անջատված լինեն, ոչ մեկ չքչփչա, ոչ մեկ չխոսի։ Այս դեպքում նրանք երեխաներ են։ Դուրս են գալիս, լացում են, օրինակ այդ ինքնակառավարումը, ինտերակտիվությունը դուք ներսում ինչպես եք վերաբերվում բուն աշխատանքին, երբ որ օրինակ երեխաները գուցե վախենան, գուցե ձանձրանան, գուցե չհասկանան շատ բաներ։ Ես ասեմ։ Բոլորն էլ պետք է պատասխանեք։ Բնականաբար շատ նյարդայնացնող է, երբ դու խաղում ես ու քեզ չեն լսում, բայց այդ որ դեպքում է լինում, երբ որ իրենց հետաքրքիր չի լինում կամ չես կարողանում մի հայացքով կամ որևէ ձայնի ինչ որ ելևեջով զսպել իրենց ու բերել քո դաշտ Դա շատ կարևոր է, ես վստահ եմ, որ դա չի լինի այստեղ, որովհետև սա հիմնականում երաժշտական ու պարային ներկայացում է, այսինքն տեքստերը շատ քիչ են, ներողություն, եւ ամենակարևորը այն է, որ դու փորձես ոչ թե հենց այն մտքով, որ իրանց հավաքել ու կառավարել, այլ ուղղակի դու հաճույք ստանաս ու քո հաճույքից, քո էներգիայից կգնա դահլիճ, բնականաբար ու դահլիճում արդեն կտիրի այդ ուրախ ամանորյա մթնոլորտը, ու բնականաբար սա ամանորյա ներկայացում մի քիչ պետքա շուխուր լինի, ինչի՞ չէ որ Ձեր տպավորությունները այս հարցի շուրջ։ Ես կարծում եմ, որ պետք է ազնիվ ցանկացած դերասան պետք է ազնիվ լինի իր նկատմամբ եւ հանդիսատեսի։ Այս դեպքում առավել եւս ավելի ազնիվ մենք պետք է լինենք, որովհետեւ մեր հանդիսատեսը երեխա է։ Ուղղակի մենք չպետք է խաբենք մեր խաղում եւ իրոք հավատալ այդ հրաշքին, ինչը որ մենք խաղում ենք։ Ինձ թվում է այդ դեպքում պատկերը շատ լավը կլինի։ Եթե մենք լինենք ազնիվ ու հավատանք այդ հրաշքին, երեխաները նույնպես կհավատան ու մենք կձուլվենք, կդառնանք մի մարմին ու միասին կաղմկենք, գուցե կլռենք, երեխաների սիրած բանը աղմկելն է ու անդրադառնանք հաճախելիությանը։ Դուք չգիտեմ որքանով եք նախորդ տարիներին մանկական ներկայացումներով հանդես եկել։ Ծնողները որքան հաճախ են բերում իրենց երեխաների մանկական ներկայացումների։ Իմ զգացողությամբ վերջին տարիներին ավելի ակտիվացել է, ավելի շատ են այցելում թատրոններ, գուցե սա իմ մասնավոր կարծիքն է, կխնդրեի արձագանքեք։ Ես մի տեղեկություն ասեմ, դեկտեմբերի 20-ի տոմսերը sold out է։ Հրաշալի։ Այո։ Դե այո։ Եվ ոչ միայն Արդեն խոսում։ Տարվա լավագույն հաղորդավար մրցանակը։ բրավո։ Այո, մենք կմիջնորդենք։ Այո, պետք է միջնորդեք։ Իրականում առհասարակ ըստ իս վերջին տարիներին ոչ միայն մանկական ներկայացումներ, այլ առհասարակ վերաբերմունք է փոխվել թատրոնի նկատմամբ։ Ինձ թվում է, եթե Երևանի բոլոր թատրոնները սկսած մեր թատրոնից անեն որոշակի քայլեր, ինձ թվում է ավելի շատ հանդիսատես կլինի, բայց այս պայդրությամբ ինձ թվում է այդքան բողոքներ չունենք հաճախելիության հետ կապված, որովհետև այսպիսի մի պարզ ճշմարտություն կա, եթե լինի լավ ներկայացում, ոչ ոք չի ցանկանա բաց թողել որևէ լավ ներկայացում։ Այստեղ արդեն կարելի ասել երկկողմանի մի բան կա, եթե մենք անենք լավ ներկայացում, բնականաբար մարդիկ կգան եւ կնայեն, եթե վատը լինի, Անդրադառնալով հետ ամանորյա ձեր գործունեությանը, մանկական ներկայացում արդեն կլինի, ամանորի դրա ներկայացման տեսքով, ինչ ծրագրեր առաջիկայում ունեք, ինչ ներկայացման եք պատրաստում, ինչի բեմադրության մասին կարող է խոսք գնալ։ Դեռ ճիշտն ասած չգիտեմ, այո, որովհետեւ հիմա կարելի ասել թատրոնի ամբողջ կոլեկտիվը ներուժը դրված է։ Այո, սկսած բուտաֆորից, թատրոնի տնօրենը, չգիտեմ, SMM ղեկավարը, մենք բոլորս այո Մեծ ընտանիք է, պատկերացրեք, նախորդին ոնց է, չէ՞, մեկը ինչ որ գործ անում, մեկը ամեն մեկը իր բաժին գործ է, ամեն մեկը իր բաժին գործը խելոք զբաղվում է։ Այսպես ասած, բոլորը ընկղմվել են այդ սուրբ գործի մեջ։ Այո։
Հետաքրքիր հանգամանք է, որ բոլորս անհամբեր սպասում ենք ամանորյա տոներին, որ հանգստանանք։ Եթե այլ մարդիկ այլ ակնկալիքներ ունեն, ապա Ձեր դեպքում փաստորեն աշխատելու եք։ 2 օր եք ունենալու հանգստյան եւ գնալու եք աշխատել։ Այդ ընտրության մասին շատերը օրինակ այդ նույն դերասանությունը դա ինչ աշխատանք է, Երանի իրենց երբ որ կադրի հակառակ կողմում են տեսնում, ասում են, լավ դե ինչ են անում, հատկապես այս ինֆլուենսերների տեղատարափում, չգիտեմ։ Այդ հարցով պայմանավորված եք այդ ընտրության մասին, աշխատանքը սիրելու մասին։ Ինձ թվում է այստեղ աշխատանք բառը մեր մասնագիտությանը այդքան էլ համապատասխան չի, որովհետև սա ոչ թե այդքան աշխատանք է, այլ ինձ թվում է տենց ապրելակերպ է, կենսակերպ է, էլի, որովհետև ես ընդհանրապես չեմ բողոքում, որ ես հանգստանալու եմ այդ 1-2 օր, որովհետև Ձեր ընտրությունն է։ Հա, դա իմ ընտրությունն է ու ասենց ասեմ մենք բոլորս էլ ես համենայն դեպս աշխատում եմ թատրոնում ոնց բացատրեմ Գնում եմ թատրոն։ Այո, հա, ես չեմ կարողանում ասել, որ ես աշխատում եմ թատրոնում, հա, ես զբաղվում եմ այն ամեն ինչով, ինչ իմ սիրտն է թելադրում, ինձ թվում է մեր թատրոնում այդ սրտերը բավականին շատ են։ Ես կարծում եմ, որ մենք այդ ընտրությունը բավական վաղուց ենք արել, այսինքն էլ հետ դարձի ճանապարհ չկա, որովհետև երբ որ եկել ենք, այրել ենք բոլոր կամուրջները մեր հետևից, դրա համար, հա, իհարկե, Ասում ավելին, հեսա ուղիղ եթերից հետո մենք բոլորս միասնական գնալու ենք փորձի։ Այո, եւ պիտի ասեմ, որ այդ ընտրությունը ոնց որ Արման ասաց, դա արդեն կենսակերպ ապրելակերպ է, որովե կերպ չես կարող մեղադրես քեզ, այսինքն եթե լինում է պահ, որ ասում ես, ոյ դե ինչ փորձ, ոյ դե ժամին ախր բան, հետո նա ձգում ես քեզ, որտեղ դու կոնտրոլությունն է։ Դե պապային չգնա իր օրինակ։ Որ խլենք ձեր աստղային ժամը։ Այո։ Եվ շնորհակալ ենք մեզ հյուր գալու համար, շնորհակալ ենք այսպիսի տեղեկատվության համար։ Մենք եւս եթերից հիշեցինք, ինչպես ասացի, դեկտեմբերի 20-ին արդեն sold out է արգելի հեռուստադիտողներ, բայց մեզ մեծամասամբ նաեւ մայրիկներ, հայրիկներ են դիտում։ Գնացեք, վերցրեք տոմսերը ձեր բալիկների, թաթիկների տեսպես վերցրեք եւ գնացեք թատրոն այս արտիստիկ դեմքերին տեսնելու համար կերպարանափոխված։ Մենք գիտենք գովազդ եւ դիմավորենք մեր մյուս հյուրերին։